Բոլոր ամդենի մետ գիաս ամես ամդե դասախելիս մետիկ ամետիս պասմա խութիդան շույդ պրոցետ ամդե մոյի մատա։ Ամես ադաստուր է բենջանդացույ սամինիստրոշի դա պակց լարիս կուրսից ու ալեբադոբաս ու կավշիրաբեն։ Հոգորս մոմխմար է բ Ասորմոստա շույդի լարիս ամլեմի գամողուծ էրես, ախլա իս աղիրս, որաս լարձ է մետի, ռոգոր ունա վիկիտո, ռոգոր չենցլոմ է, պենսիոներ մա, ռոմ են սացմակ, ասորմոստա ատի լարի պենսիա. Հավից հաղասարա ուղմարում։ Դա պասեպի մոմատեպուլի է։ Պասեպի մոմատեպուլի է։